Նոյեմբերի 29-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինին։ Հանդիպան ընթացքում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպանը Պաշտպանության նախարարին է ներկայացրել Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպանության պաշտպանության հարցերով նորանշանակ կցորդ գնդապետ Ալեքսանդր Գորյանովին։ Սուրեն Պապիկյանը շնորհավորել է կցորդին նշանակման կապակցությամբ, մաղթելով արդյունավետ աշխատանք։ Հանդիպան ընթացքում կողմերը քննարկել են երկկողմ օրակարգային և տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։